ըստ ավանդազրույցի իր խենթության ու չարության պատճառով անեցքի արժանացած գահաժարան կարտավազդին շղթայում են Մասիսի քարանձավներից մեկում։ 2000 տարի կատաղած շները կրծում են արտավազդի շղթաները, որպեսզի նրան ազատեն, սակայն բարեբախտաբար ամեն անգամ հայտնվում են քաչ դարբինները և էլ ավելի են ամրացնում շղթաները։ Ասում են, որ եթե արտավազդին հաջողվի դուրս պրծնել, դժբախտությունն ու փորձանքները հայոց լեռնաշխարից անպակաս կլինեն։ Մեր դեմ սարեր, մեր մեջ սարեր, մենք ինքներս լեռու սար, սարեր, քարեր, սարեր, դարեր, սարի պես անհավասար։ Մեր սարերը ամպեր հակած անուն ունեն հայ մարդու, Արարատից մինչ Արագած սար ենք պաշտում, ես ու դու։ Այդ սարերին փշրվել են 1000 քամի, 1000 հողմ, բայց մեզ միշտ հետաքրքրել է, ինչ կա սարերից այն կողմ, ով է ապրում, ինչ է խոսում, գլխում ինչ միտք է ծակել, բայց սարերը մեր սիրասուն հորիզոննել են փակել, և մենք մեր մեջ լեռու սարով մերթ ժայթքում ենք, մերթ հանգչում։ Այդ ընթացքում ոճ ու բարով արտավազդն է դուրս փախչում։ Արտաշեսի խենթ ժառանգը անեցքի արժանացած հոգու մեջի մաղցն ու ժանգը դուրս է ժայթքում, նետում ցած։ Գահ պաշտող այդ խելագարը շահն է լոկ գերադասում, խճճել է ամուլ սարը, երկաթից է փող դիզում։ Բայց դարբիններ կգան շուտով, անտեսելով դարդ ու ցավ, արտավազդին շղթայելով հետ կուղարկեն քարանձավ։ Մեր դեմ սարեր, մեր մեջ սարեր, լուր սահում են դարերը, երկրի վրա, երկնքի տակ, մենք ենք ու մեր սարերը։